Հատատեսական ցես տրամադրություններ չեմ ուզում ուղղեմ ընդհանրապես մեր հասարակությանը կամ ընդհանրապես որոշում կայացումներ, սակայն ակնհայտ է, որ ընդհանրապես այս գեոքաղաքական մեծ խաղերը, ես այդպես կասեի, շահերի ահավոր բախումը ինչ-որ տեղի ունեն մեզ փոքր տարածաշրջանում, ըստ էության այս պահի դրությամբ լավ չի ծավալվում ու ձևավորում Հայաստանի Հանրապետության համար։ Դրա այդպես խոշորացված բնութագիրը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության կարծեք թե դուրս է գտնվում մնում ընդհանրապես այս բոլոր զարգացումներից, սակայն պետք է այդ մտածենք նաև հետևյալը, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը դա լուրջ երկիր է, բնականաբար ուրեմն ինքը փնտրում է տարածաշրջանում ազդեցության խնդիր, ինքը փնտրում է անվտանգության խնդիր, եւ այդ կտրվածքով այդպես անկախ են հանգամանքից, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ մեծ երկիր է, բայց բոլոր դեպքերում որպես հյուսիսային այդպես շիթ վահան, այդ կտրվածքով Իրանի Իսլամական Հանրապետությունը առավել ևս, որ այնտեղ դարեր շարունակ ուրեմն հայ մարդիկ գտնվել են, ինքը հասկանում է ծանր ու լուրջ պետությունը, որ կարելի է այս երկրի հետ կառուցել հարաբերություններ, ցավոք Հայաստանի Հանրապետությունը դեռևս չի ունենում ժամանակ այդ վերաբերյալ ուրեմն իր քաղաքականություն ու մոտեցումները կանոնակարգելու ձևավորելու։ Մի հարց դրա հետ կապված, վերջերս ստեղծվեց պետական ընկերություն Էրգեն Եկոն, եթե չեմ սխալվում անունը, որով պետք է տարածվի իրանական գազը եւ էներգիան Հայաստանից դուրս, բայց հայտնի է նաեւ, որ մենք Հայաստանում չունենք խողովակներ, գազի խողովակաշար, որը հայկական է, որտեղ բոլորը պատկանում են ռուսական Գազպրոմ ընկերությանը։ Դուք տեսականորեն ինչպես եք պատկերացնում իրանական գազը ռուսական խողովակներով գնա ու Իհարկե, այս երևույթը ըստ էության որոշակիորեն բացահայտ կամ ոչ բացահայտ խոցելի պահեր ստեղծում է մեր համար, ինչը որ դուք շեշտադրեցիք։ Այո, գործիքաշարը, ամբողջ միջոցները, որքանով են քոնը կամ որքանով քոնը չէ, բայց եթե մենք հանկարծ ուզենանք սևեռվել այդ ինստիտուտի վրա, ուրեմն Հայաստանի Հանրապետություն էլեկտրոէներգիան, գազամատակարարումը, երկաթուղային տրանսպորտը, հեռահաղորդակցությունը եւ այլը արդեն դրանք մերը չեն, հասկանում եք, մերը չեն, եւ մերը չլինելով հանդերձ, բայց մերը չեն, բնականաբար ուրեմն մեր կառավարող մարմիններն են ստեղծել այդ պայմանները, որ մերը չլինեն, հասկանում եք, եւ այս պարագայում անշուշտ դժվարություններ գոյություն են, բայց այդ դժվարությունները միշտ հնարավոր է հաղթահարել։ Ես նորից եմ ասում, հարգալուա լավատեսորեն տրամադրվել, իհարկե մենք վատատեսորեն ենք տրամադրում, որ մտածում ենք, որ միշտ նույնն է լինելու, բայց բնությունը այդպիսի բաներ չի թույլ տալիս, չի կարող միշտ նույնն լինել, դրա ցցունու այդպես արտահայտիչ տարբերակը մենք տեսանք իդեմս այս վերջի դեպքերի։ Այո, ուրեմն փաստորեն հասկանալի է, չէ՞, որ ասենք, թե ըստ էության մենք տեսանք, մենք գիտենք հայրենասեր անմնացոր երկրի նվիրված տղաները անձնազոր, ինքնազոր ռեժիմով ուզում են, որ փոքրինչ մեր երկիրը արժանավորության դաշտում գտնվի, եւ այս չասենք դեռ 30 հոգի, 31 հոգի, 40 հոգի խոշոր առումով գրեթե ամբողջ Հանրապետության կամ երկրի բնակչությունը այսպես ծծում կամ ոչ ծծում մտածում է, այդպես ինչպես այդ տղաներն էին մտածում, եւ ուզում եմ ասել, նման մտածողությունը, նման ալիքը բերելու է փոփոխությունների։